իր աղբի տղա, Ամերիկայում մորը չծծեց, խելոք գնացիք մոտը, աժաշտամ ձեր տնեցիկի բերանը, աթափեմ ես ձեր մամաների վրա։ Տանյան են, Տանյա Սաքոն են, երկու բոզի տղեկը, որ սրան մոտ զակասը, Ռաֆոն, Ռաֆոյի քուրը Ամերիկայի, են գանդոներ են, լևելնոց բոզի տղեկը, Սաքո Տանյան։ Ես երբ եմ սատկելու, երբ որ ես ձեր տնեցիկին ծծծնեմ մինչև վերջ, որ մամատ ինձանից հղիանա, որ մնա բոզի տղա, մերոնցից քուննող լինի ձեր տունը, բարիգուն։ Արա դուք ինչ բոզի տղա եք, արա հորս կլիրը կա, Հայրապետյան, մամայիդ բերնի մեջ, չես լսում ինչ կա, բոզի տղա, մի հատ է հարց ես տալի, հորս կլիրը կա տանը տերեխու դագաղի մեջ։ Բա ամուրի կծամբի նոր կմեռնեմ քունեմ ձեր լավը։ Տեսեք, հիմա ղախպի տղեկ, 227 հոգու մեջից բացի մինուս արած լավերին են ղախպի տղեկ։ Բա, ապե էլ մի վայրկյան եք, բան չեք խոսում, հիմա չեն գրում։ Ստե, մեկը եթե կա Արտակի հետ, դե բռնվի պատպիսիկն է, ես իր երեխեքին ծծծում եմ ամեն օր և ամեն ժամ, ես իմ դեմքով ես իրա մեռելին քունում եմ։ Ով որ իրա հետ բաթլ է խաղում, ես իրա սրբերին ծծծում եմ բաթլ խաղացողի։ Մենակ չի, Արմիկա, ես եկե սաղ ասում, դոշան տված ա, ես առավոտ Աննային ու կնգան կնկարեն։ Մեկն էլ ա ասում, բոզի տղա, տուն էլ են մտել։ Իրա մոտ, մի հատ լևելով բոզի տղա, ժողովուրդ, լսեք, ֆեյքեր ձեզ եմ ասում, ամեն ամիս ինձանից 10,000 կոպեկ ունեք, ֆեյքերին այսի վերաբերվում։ Մոտի լայքող, լուբոյ բոզի տղուն նկարում եք, գցում եք իմ էջը, Տելեգրամս վերևը գրած ա։ Մորը ծածծում ենք սաղովի, ստե ով որ թասիբ ունի, ով որ Քրիստոսին հարգողն ա, ով որ Հիսուսին սիրողն ա, չի կարա իրա մոտ խաղա, իրա մորը ծածծնելու են։ Որ ասում են մենք լավ տղա ենք, հորս կլինեն այդ լավ տղեկը, ով որ իրա հետ են։ Իրա այդ բոզի տղեկը մենակ կարան լինի։ Դա ասում եմ Ռաֆոն Ամերիկայի, Սաքո Տանյան են մարդու կնիկ, Ֆրեդոն 50 լևել բոզից տղեն ա, Արի գզեմ ղախպի աղջիկն ա, էլով կա մոտը խաղացող, մեկ էլ ում նկարում է, իրեն տանը փող են գցում, այսպես բոզի տղեկն են մոտները խաղում։ Լոս Անջելեսում սրբերից ծծծնեմ, նոն համե, այ կապիկ բոզի տղա։ Ես որ Լոս Անջելես էի, քո նման բոզի տղեն կռավատի տակ էր պահկվում։ Այդ բոզի տղա Մայքլ։ Հա, դե, Ֆրեդոնը զապիսիկ ագարկատ Քուենի հովանավորն ա։ Ֆրեդոնի երեխուն սա հայո ազգը ծծծնի, որ այսքան մարդ զակաստում ես, թափեմ ես իրա սրբերի բելան։ Հա, Ամիկոն էսի այդ բոզի սան գիտես ոնց ենք բռնել, ընկեր, որ տնեցիկով բանով, ամեն ինչ գիտեմը որ կա, է։ Ամեն ինչ գիտեմը որ նկարները գցում ա, այդի որ դուց այդ նկարները։ Հայրապետյան կար 44 լևել կհիշես։ Էսի կպավ Հայրապետյան, Հայրապետյանի մոդերին մենք ենք փող տվել, Անժոյ անունը մարդ էլ ունի։ Սրա հետ սկսեց սեքս անելը, գնում մոտը խաղում էր, փող էինք տալի, գնում խաղում էր, ջոգիր ես Գանդոնի մոտ։ Հա, в общем, բանը ասում ա, արի մի հատ սեքսով կոխեմ քեզի, ասում ա, ես մինչև քունվել ես սիրում եմ, որ պուցս ծծեն, ու այդ սաղ զապիսները կար այդ վաղ։ Ամեն ինչ գիտեմը կարող ա ունենա, իմ մոտ ջնջվել է, էլի։ Ապե, կարոչի, իջստում ա պցի մոտ, էսի։ Բանը, էսի լեզուն ա հանում, ջոգիր, պուցի պծի մոտ էսի լեզուն ա հանում, էս գանդոնը։ Էդ վաղ որ դեմքը երևում ա, դե պուցը փող էլ ա ղրկել մորը։ Էդ վաղ, կարոչե, ես ու Կայֆոն Տիկոն, որ հիմա քրֆում եմ, որ դոնատերներն են իրա դառել, ջոգիր, զանգում ես, լավ քուն եմ, ունես 20 րոպե, կամ դու դեմքով մտնում ես, նորմալ էֆիրներ ես անում, կարտոշկա ես ականջների կախում, այն որ գրազով կարտոշկան ականջներին էր կախում, ջոգիր, Ջոգի։ Չես տեսել էդի։ Չէ։ Բա կարտոշկը կախում ա ականջին գրազի տեղ, բա։ Համո ջան, ես սաղ բոզի տղեքին չպետք է ճանաչեմ։ Հա, հասկացա, չէ, լսի։ Էս գանդոնը, այսպես խելոք սա մի մոմենտ, ջոգիր, այն վաղ դեռ Դուբայ էր։ Հիմա եկել է, ես իմ, ասում եմ, Համոն քրականի պետ ա գնի։ Այլ ճիշտ եմ արել, բայց քրականի պետի մորը ծածածն որ քեզ չի բռնել, լավ է քունը ղրկե բերդ։ Ասում եմ, մի աշխարհ մարդկանց է շանտաժ, դե հիշում եմ։ Այս բոզի տղա է, ախպե։ Սա ինչ բոզի տղա, Այս բոզի տղա է դի։ Այս երկրագնդի վրա դրանից բոզի տղա աշխարհը չի ծնել։ Դրան նվեր գցող կա։ Հա, Ֆրեդոնն ա 50 լեվել, բոզի տղեկը, որ մոտը մարդ ա զակաս տալի։ Բախել Ֆրեդոնը Ամերիկայում բիձա չի մի հատ այդ գողցած քարտերով որ փողեր ա գցում։ Այ ամրիս, էդ այն Ռաֆոն է, որ ասում է քուրիկիս հետ մի հատ ծանոթացեք, այն 41 լեվել, այն Սաքո բոզի տղեն ա մոտը խաղում, ինչա Սաքոյի նկարները էդի գցել էր։ Լավ, ջոգի շանտաժիստ բոզի տղեկը վատկվել են իրար գլուխ։ Հա, ոնց լսի, տարուն երեխուն Ֆրեդոնն ա զակաս տվել։ Էս գանդոնի զապիսը ես տվել եմ էդ վաղ տարունին, ջոգիր։ Ջոգի։ Մի խոսքով Ջոգի, Ֆրեդոնը որն է, դրա նկարներն էի։ Արա դե բռնվի սաղի պատվիշիկներին ծծցնեմ ես գանդոնը տարի, ասում եմ, քրակ, այ գանդոն քրականը քո տեղի Էդ իմանա։ Ֆրեդոնը, էդ Ֆրեդոնը պոստացող բոզի տղա բիձա է մի հատ Ամերիկա գիտեմ դրան։ Մայքն ա, նկարը քեզ կտամ, Մայքլի նկարը Ես էլ ունեի դրա նկարը, որ լավ մանգամ կգտնեմ։ Մայքլն ա, Մայքլն ա։ Գիտեմ, մի հատ քյալ բոզի տղա բիձա է։ Գողցած քարտերով գիտեք ինքը ես իմով այ կլիրս սիրտ։ Բանը, էս բոզի տղուն, բա 860,000 դոլար գողցած քարտերը, որ ստե խաղաց է, տոկոս է եկալ է։ Հիմա անդե մանեթի սամուն մանա գալի, բռնելու է մորը ծածածնի քերոպը, ո գանդոն 860,000 դոլար փող ես բռնել TikTok-ից։ Բա գանդոն։ Ահա ես տենց հատ գիտեմ, որ հայտնիների հետ են դրանք կապ լվաց է։ Ահա, փող են լվացել։ Հիմա իրա յորդ մասի, մանեթի տղա Սամոն քերոպը, Թոշակառու, թոշակառու կնիկների քարտերը արա կլիրս ձեր մերը ծծի, թոշակառու կնիկներից եք գողցե, բոզի տղեկ։ Կախպի տղա են։ Պրիվետ, Պարուժ ջան։ Թոշակառուներից եք գողցե, գանդոններ այդ փողերը։ Ա, բայց գիտես, ընկեր, նայ, ես նայ, ստեղ լիքը զապիսիկներ Նորմալ կան։ ընկեր ես։ Համոն ծծծնի դե բռնվի ընտանիքին, զրոյական բոզի տղա։ Նայ, ստեղ լիքը զապիսիկներ կան, բայց սենց խլեշ փարթիներ ոչ մեկ չի արել։ Ոնց որ դե բռնվի։ Ուրիշ երեխուն գցել ա նկարը, ասել ա փող տուր որ անեմ։ Երեխու դեմքին գրել ա որ ծծող ա, ջոգիր։ Բոզի տղա է, այդ ահա որ գիտեմ։ Բոզից տղու մոտ արա մտնում են հիմա դեմքը բացած, գոնե գնան տունը քունեն, ես նոր եմ իմացել որ Հայաստան, այս գանդոնը Դուբայ էր առաջ։ Գոնե գնան մտնեն տունը ծծծեն, գանդոնին գնում առուս մարուս են նվեր տալի բոզի տղեկը։ Բոզի տղեկ են վախցած, դրա մոտով խաղաս տունը կծծծեմ, ես այս իտոգ 106-ից անցնեմ, դրան եմ անցնելու։ Իտոգը իմացի անցած է արդեն։ Իտոգը 106 դա, 106-ի տունն է քունենք, հաջորդ այդ բոզի տղենը։ Ինքը մեր կլերին պետք չի, իրան արդեն ծծծնող կա, տարունը պիտի ծծծնի։ Բանը, հիմա մենք քունելու ենք իրա մոտի սա խաղացողներին, այդ կռուկնի խաղացողներին։ Ով մոտ է կռուկնի խաղում, սաղին ես կհանեմ։ Էսա ես մարդ կդնեմ Բանը, բանը մենք, Նկարներով, բանով անում ենք, դոսյաները տալիս ենք ձեռը, իմ դրոնը արդեն զբաղված է այդ թեմայով։ Ես ես էլ կոքել, ես մարդ կասեմ, դու դրա էֆիրը առավոտից իրիկուն նայել։ Հա, նրանց լավը պիտի ծծվի։ Դրան էլ այդ Լևոն արքային, Լևոն արքային, այդ Լևոն արքային ով մի հատ նվեր գցես, դրա մորը կքունեմ։ Արա, արա, Լյովայի շքրֆես, Լյովայի շքրֆես, ես փոշմանել եմ, ես ասում եմ, ես սաղին համար վեցը գիշերա չեմ կմ, Լյովա ջան, արի կյանքս, ես քո ավտոն պիտի շնորհավորեմ։ Կյանքը մենք։ Սև գույնի ավտո ունի, Լյովա, իս մի քրֆի։ Լավ ավտո, յա։ Toyota Camry է, ինչ կլինես, այս մի բան։ Էդ էլ է շուտ պաժառն գնող ավտո։ Հա, բա ես համար եմ Լյովա, ես հետ մի հատ ուզում եմ կպնեմ իստեմ գարաժ։ Ես հետ պիտի գնամ գարաժում խմեմ։ Այդ Camry-ները վեշտի բենզանասոս երբ պրոբլեմ են ունենում, արագ բոցը տալիս է։ Արա, բայց բոսի տղա Լյովա, խեստ արե գարաժի կանուցի, աներ այատը պանտավատ լեր, վրեն է գրել, բոսի տղա դոնատերներս են նվեր տվել։ Այս TikTok-ը էս ինչա կատարվում, նա ատոր է գժանած Ես ասում եմ, ով նվեր չտվեց, նրա մորը քունեմ, դնում գանդոնները մոտ ինձ։ Շմոն ջան, ախպեր, ես քո անունը գրած է Շմոն։ Շմոնն է մոտս համո հեռախոսով։ Արա, մուշոն ես։ Արա, դու սովետաշենի կլորի մուշոն չես, են Շմոն չի գանդոն, Վանը, Վանը։ Չէ, չէ, մեր ախպերն է, լավն է, քմոն է, քմոն, քմոն։ Արա, ջոկին գեր Շմոն է։ Ամ ասում ես, ես գիտեմ, ես սենց լրբի տղա են եկել։ Չէ, չէ, մեր ախպերն է, Շահն է, Զարման։ Լայքի դրուկ տան, որ ջոգեմ է։ Քմոն ա գրած, Շահն է, Արա, բայց ասա դրուկ եմ տվել, քոնի։ Ասա քո բան, արա, քմոն ա գրած, Շմոն չի, օրս արե։ Քմոն ա, ես է Շմոն եմ կարդում։ Այսօր եկե Ժանետի տղա Արման։ Վատս մեզ իտոգի անունն ա, գիտես չէ, մոր անունը Ժանետ ա։ Ահա, այլը, այլը։ Մեր Ժանետին ծծս էլի։ Արա, Ժանետին բերեք, թափեմ Ժանետի լնդերի արանքը։ Привет, блатной парень. Мир дому нашему общему. Брат, ախպեր, մեր ախպերներից է եկել գաղութից։ Блатной парень. Тебе, для тебе Ժանետը хочу, բալուս ընկերս։ Брат, Ժանետի ղեկը подарок хочу сделать. Жанета, хочешь в рот дать? Գաղութի ախպերներին ասա, Ժանետի ղրկում ենք, երկարաթևի չեք ծծսրեք։ Посылкой отправляю к вам.